Շուրջ 70 նոր շրջապակման մեջ ընկած անհետ կորած եւ փրկված 6 տղաներից մեկը Արման Արմաղանյանը գտնվում է հենց այս հիվանդասենյակում եւ այստեղ է անցնում իր վերականգնողական փուլը։ Մենք հենց հիմա կմտնենք նրա մոտ, կտեսնենք ինչպես է անցնում նրա օրերը եւ ինչ տրամադրվածություն ունի։ Kompasa tense çalışkıtı mı izde? İzde eli bana. Ki an kısmı çalışkıtı çenka mı yedik amış çeyil loğut. Vez hokov şurca pakman meçeyik. Jamanak ar jamanak kapeyik uzun hastatik, bayit çıkar dere hener evolüsyonu. Հերախոս չունեիք, լիցքավորում չունեիք, թե Չէ, հերախոս ունեինք, հերախոսի մեջ զարդյակ չկար, զարդյակի խնդիրը մենք լուծեցինք տներից սովորական էլեմենտներ գտնելով։ Էլեմենտներ գտանք, լարերով, բանով, չերես կանտակներ զարդյակի դրեցինք։ Հետո եկավ երկրորդ խնդիրը, այնտեղ կապ չկար։ Կապի համար անընդհատ մենք շարժվում էինք, մի ուղղությամբ էինք շարժվում դեպի ավելի հարավ էինք գետում ու անընդհատ կապ էինք փորձում հելնել, բայց կապ չկար։ Հետո եկավ այս օրը, այսպես բավականին շատ տարածում անցանք, հերոսը փորձեցինք ու տեսանք, որ հերոսի մեջ կա երկու գիծ։ Այդ դա շատ մեծ ուրախություն էր։ Եվ ինչ արեցիք։ Առաջի բանը, որ արեցի, զանգեցի իմ աղբորը, դե քանի որ էլեմենտները ունենք զարդյակը դնելու նորություն դա չունենք, մի անգամ զանգեց, ասի ուրեմն հերոսի մեջ զարդյակը չկա, ողջ առողջ եմ, իրեք հատ հարց եմ տալիս, ժամը 3-ին կզանգեմ, իրեք հարցիս պատասխանը դու։ Դե ախպերս դա ասկանել որ չափի խարում ով Սենյան Սենյան ընտես տարի բաներ ասեց, ոչ թե չեմ հիշում կոնկրետ ինչ, նորից ասի ուրեմն հանգստացի, սա նորմալ է, դե զարդյակի խնդիր կա, հերոսը զապիսանում է, եթե զապիսանում է, ասեմ ու անջատ եմ միանգամից, ասես չէ, ուտես ասի դե ուշադիր լսի։ Դաս իրեք հատ հարցրեցի, կոնկրետ չեմ հիշում ինչ հարցեր էր, բայց առաջի հարցը դե ուժը տարածվել է, դե ոնց կարել է, թե ոնց են կոմպաս սարքում։ Խոսենք քո վնասվածքի մասին։ Իմենակ իմ չէ, 6 հոգուս ոտերն է, տարբեր աշնանից հրը տարվել է, դա եղել է երևի թե վերջի մի 15-20 տասնկում, հիմնական ճանապարհային գնելու ժամանակ, երբ որ ձյան մեջով, սաների միջով, ըստ երկար ժամանակ բացինգեք չենք անել, ոտներս թրջվել է, սարրել է, ոտներս ցրտարվել է, հետո եկել ենք ստե, ասել են արդեն, ստե ասել են գտնում Հայաստան, տարբեր հիվանդանոցներ ասել են, որ արդեն ամպուտացման կարիք ունի, ոտենց սաղսի արդեն ստացել ենք մեր վիրատության բաժին։ Հիմա հետ վիրահատական վիճակում ես, կարելի ասել, եւ զգացողությունը, տրամադրվածությունը ինչպես է։ Մարտական։ Հիմնականը, ասենց ասեմ, անցել ենք դի օպերացիաները, ոտնաթաթերի որոշ հատվածի ամպուտացումը արդեն անցել ենք, քիչ-քիչ փորձում քայլել եմ, քիչ-քիչ փորձում ոտի կանգնեմ, երևի թե չգիտեմ, էլի միջի ամսվերը դուրս կգրեն։ Դե մոտավորը պես օրեմ ասում, բայց դրանից հետո պետք է գնամ արդեն վերականգնողական կենտրոն, դե չգիտեմ ինչ է ինձ սպասվում մինչև վերջ, բայց դրանից հետո էլ պետք է շատ բաների միջով անցնեմ, շատ բաներ պետք է վերհիշեմ, նորից սովորեմ, կարելի ասել քայլել նորից պետք է սովորեմ։ Շերսպակում մեջ ընկանք հոկտեմբերի 10-ին, հետի եղել է Մահադրութ քաղաքի մոտակայքում, որոշ ժամանակ մնացել ենք ընդե ու արդեն նոյեմբերի վերջ արդեն որոշել ենք մեր արդեն շարժվենք ու շարժվել ենք դեպի հարավ, ինչքան հնարավոր է փորձել ենք հարավ շարժվենք, որ փորձենք Իրանի կապին կպնենք, Իրանի ռոմինգին կպնենք ու փորձենք կապնենք դեպի Հայաստան։ Շատ ժամանակ փորձել ենք, դեմ այն հույսով, որ մոտներս դեռ հերոսով եղե, անընդհատ միացրել ենք, նայել ենք կապ չի եղել, անջատել ենք, միացրել ենք, տեսնենք կապ չի եղել, անջատել ենք, ոնց որ էս մի օր միացրեցինք, տեսնենք միջի գիծկա, ու արդեն դա ոչ թե ինչքան է տարօրինակ էր, բայց ոչ թե կպել ենք Իրանի կապին, այլ կպել ենք Հայաստանի կապին։
Ընկել եք շրջափակման մեջ Հադրութում եւ վերջնակետը եղել է Հադրութ քաղաքից շատ ներքև հարավ արդեն երևի թե համարը Իրանի սահման ամսի 17-ն էր ամսի 17-ին ենք մենք առաջ անգամ գապիել է ամսի 20-ին արդեն մեր հետևից գալացել են գան Ոզյան Եկան Կարմիր խաչից որոշ քանակի մարդիկ Ռուս խաղապաներից ու ադրբեջանական բանակից մեկ էլ երկու հոգի մեր հայ պրավատնիկները որոնք տեղանքին ծանոթ էին ու որոշեցի գիտենել ուղղությունը թե ոնց պետք է մենք իրանց ենք բացատրել թե որտեղ ենք Երբ դիտում ենք ձեր կադրերը որ արդեն դուք հայկական հողում եք բոլորիդ ոգին կարծես թե բավականին բարձր էր այդքան ժամանակ 70 օր լինելով նման դժավելի շատ լինելով պատերազմի մեջ հետո դուրս գալ արդեն հայկական հող արդեն գիտենք որ համատոբար խաղը շատ մանրամասնությունը չգիտենք այդ ժամանակ կլվի արդյունքներից բանից բայց դե մենակ ուրախություն կար որ մենակ այն միտքը որ հեսա ես տենալու եմ իմ անազատներին հեսա տենալու եմ իմ ախպորը չգիտեմ դա արդեն շատ մեծ ուրախություն էլի 70 օր շրջափակման մեջ տարբեր տեղերից տարբեր սնունդ հայթայթելով փորձում էիք գոյատևել եւ փորձում էիք ճանապարհ գտնել փրկության ինչպես էիք կողմնորոշվում որտեղ եք ինչ պիտի անեք երևի թե միջով բանակսել շատ եմ սիրել այս ընդե հաղորդումներ վիժվանիա ընդե բերգրիս բան նմանատիպ հաղորդումներ դա երևի թե որոշչապի գիտելիքներ ունեցել եմ թե ոնց են կողմնորոշվում տեղանքի մեջ բայց դա որոշչապի որովհետև ամենահասարակը որ արևը դուրս է գալիս առողոտը տեն մեզ որ կմիսը դուրս գալիս դա արևելքն է դրա հակառակ ուղությունը արևմուտքը դրանից առաջ եթե աջ թևի վրա ընկնում արևելքը դիմաց ընկնում հյուսիսը հետո ընկնում հարավը դա սկզբի ժամանակները շատ էր օգտվում հետո եկավ ժամանակ որ արդեն մարախուղ էր ամպերը այնքան խիտ էին որ ընդհանրապես արև չէր երևում դենս դրա պատճառով էլ էլի դուրս գալու ծախբորոս առաջի հարցը տվել են թե ոնց են կոմպաս սարքում եթե սարկա ուրեմն սարի վրա լինելուա ձոր եթե անձրևա գալիս այդ ջուրը ձոր է սարքում, այդ ձորը ջուրը միտեղ պետք է տանի, ու դեն սաղ սարերից ինչ որ մի հատիկ տեղ պետք է լինի, որտեղ որ ջուրը էթում է։ Եթե ջուրը էթում է ինչ որ միտեղ, եթե որտեղ ասես կանոն կա, ասում եմ, որտեղ որ ջուր կա, այդտեղ կյանք կա։ Այսինքն, եթե ջուրը սաղ սարերի վրից հոսում է միտեղ, այդտեղ ամպեմա վերջում լինելու է գյուղ։ Գյուղ կամ ինչ որ մի հատ տեղ, որտեղ որ մարդիկ են մնակվում։ Ջաբրելում դա գրվել որ սկսավ սեպտեմբերի 27-ին արդեն նարոտով վրա մենք արդեն բանում ենք պոստերում ենք գնացինք պոստը ընդ որը ժամանակ մնացինք հետո դից շարժարեցին գնացինք ըստ հրաման տվեցին որ պետք է արդեն գնանք այդ Հադրութ Հադրութում որը ժամանակ մնացինք ու Հադրութում ենք շրջփակման մեջ ըստ շրջփակման մեջ ենք շրջփակման մեջ ոչ թե պատերազմի սկզբից է 70 օր տևել այլ հենց շրջփակման մեջ ենք եղել 70 օր հետո որ հաշվենք պատերազմի սկզբից ավելի շատ ենք մնացել սահկոմելից ադրբեջաներին խոսում էին այդքան չենք տարվում բայց թշնամիներն էին էլի խոսում կրակոսների ձեներ արտիլերիան խփում էր միանգամից հասկանալ էր էլի որ սահկոմելից որ թշնամիներն ուրեմն շրջփակման մեջ ենք դե հասկանալը դե սաղից մոտ է որոշչապի վախ կար որոշչապի ինչ որ անհանգստություն կար բայց դե ես նորից ու նորից ասում եմ տղեկինը ամեն անգամ եթե ասում միջով կյանքի օրը չհիշեցնելու եմ որ ես պատերազմի ամենասկզբի օրվանից միջև վերջ ասելն եմ որ սաղս դուս են գալու սաղս դուս են գալու կոնկրետ ամենա դե ամենասկզբի 4 ընկերով ենք ելել հետո պատերազմի ժամանակ տամտուսել ենք արդեն դարձել ենք 6 ընկեր ու ամենասկզբից էս ասելն եմ որ դուրս են գալու դուրս եկանք ես ծախ եղել եմ բայց դե համոզվածությունը լալ է հիմա չգիտեմ որ դուրս են գալու Արմանջան, ինչ էիք ուտում։ Ես հիմնականում տներից վերցած բանկիկով սնունդ, չգիտեմ, կլինի թե խավիար, թե լեչո, թե կլինի աջիկա,
կամ պոտ մուրաբա տների մեջ ենք մտնում ենք պատվալները հայկական տների մեջից էլի վերցնում ենք դրանով սնվում ենք որոշում ենք ձգում ենք դե հասկանալը այդքան շատ մեծ գյուղեր չէին որ անսահմանափակ լինի ու սննդի քանակը օրվա մեջ կարողա 4 հոգով 2 բանկա ուտեինք գթալներով հետո կոնկրետ էտի միտեղ մնալու ժամանակ, իսկ հետո ժամանակի ընթացքում որոշեցինք շարժանանք, արդեն սենց այդ սխեմա կար մեր մոտ, դե չգիտեմ, գիտեն էլի, որ ձեթը, եթե տակացնես, լավ վառվում է, կամ եթե ջուր լցես, երրացած ժամանակ ինքը վառվելու է, եթե կրակին կպնի էլի, որոշեցինք, բանա, մի գյուղի մեջ ման եկանք, տանտներից մեկի մեջից գտանք 5 լիտրանոց ձեթի շիշ, այդ ձեթի շիշը վերցեցինք, կաստուրկա երկու հատ վերցեցինք, դեռ մեկի մեջ լցեցինք ձեթը, մյուսի մեջ մի քիչ ջուր լցեցինք, բրինձ լցեցինք մեջը, դելի տների մեջ էինք էլ այդ ամեն ինչը հավաքել։ Մոտ որպես մի 10 օր համար սնունդ արկեցինք, սնունդ ճակել մեջ դու բրինձը։ Բրինձը այդքան չեմ սիրել միջև բանա գնալ։ Բանա, դե 10 օր համար սարկեցինք, բայց դե մի 15 օր մոտավորապես այդ բրնձով սնվեցինք էլի, հետո որոշապի էլիտաների մեջից գտած կոնսերվաներ ունեինք, շատ քիչ, բայց դե դեպի այն վերջի սնունդներ, որ չէր փչանում, բրինձը դա փչանում էլի, կոնտեյներների մեջ որ լցել էինք, ինչքան այդ լցած էր, մեկը փչանալու էր ժամանակի ընթացքում, մոտավորապես 10-10 քանի օր կերանք բրինձը, զգեցինք էլի, օրը դե ուտում ենք, սաղս կարողա դուրս գալուց մի 3 գթալ, 4 գթալ ուտեինք, նոր շարժվեինք, ու դերի մեջ օրվա բաներ էլի, պիկներ կարողա օրվա մեջ ուտեինք 3 գթալ բրինձ, շարժվեինք առոտ 8-ին, մինչև ժամը, մինչև մտնելը շարժվեինք, ամեն մինչև մտնելուց հետո եթե օրինակ մեր բարձ հետը հելում ենք, դա ժամանակ գիշերն էլ ենք շարժվում։ Այդպես էլ հիմնականում, երբ որ միտեղ ենք մնում, ուտում ենք պահածոներ, եթե կար հնարավորություն ուտելու պահածոներ, եթե չկար, բայց ինձ ուտում, որովհետև մեր պատրաստած մեր հետ ունենք։ Ինչ ապրումներ ա եղե, ընդե ի մոտ, համոզված եմ մնաց տղեկի մոտը, սկսեց սաղսը, կարում են տեսքում սկսել ենք ուրիշ ձև նայել հարազատներին, հարազատներին, ընկերներին, որ շատ հարցեր կա, որ չեն գնաթ, ճակերտները չեն գնաթե, ու սկսել ենք հիմա արդեն գնաթել, կամ ոչ, եթե գնաթել ենք, սկսել ենք ավելի շատ գնաթել։ Այս ժամանակ երևի թե գիշերները քնում ենք, հիմնականում որն է, եթե 70 օր եղանք շրջապակում մեջ, 69 օրը մտածել ենք հարազատների մասին։ Հասկացա, որ պետք է մի քիչ ավելի ամենիչին թեթև նայես, որտեղ կարող ժամանակը, որ մի շատ շատ ցանը լինի, ամենիշին թե ինչ որ խնդիրներ լինում, շատ պետք է ամեն փոքր խնդրի վրա կենտրոնանալ, միչև բանակնել էի, այնպես թեթևն եմ, փոքի մասը ավելի շատ թեթև եմ նայում, շատ հարազատների պրոստը չգիտեմ, եթե միչև բանը գնալս քիչ եմ ուշադրություն դարձրել, հիմա փորձում ավելի շատ, ինչքան հնարավոր է ժամանակ փորձում հարազատներից հետ անցկացնեմ, շատ պլաններ ունենք, համ 6-ս իրար հետ, համ չգիտեմ, ուղղակի առանձին, որ պետքա անենք, որ մինչև այդ չենք փորձել, ուզում ենք հիմա փորձած լինենք, ուզում ենք նոր ձև կյանք ապրենք էլի։ Փոքր ժամանակ աղբյուրս է, երևի թե շատ ընտանիքներում սաղ աղբյուրներն է կրկրվում են արել, հետո մեծ տարիքում արդեն խախանդվեցինք իրար, բայց հիմա ոնց էլ աղբյուրս, ուրիշ ձև էլի, ոնց էլ ես 70 օր ընդեղ եմ եղել, ես ոչ թե ենթադրում եմ, այլ հաստատ գիտեմ, աղբյուրը ստեղ ավելի շատ բաներ է, ավելի շատ ապրումների մեջ ավանց է, ավելի շատ բաների մեջ ավանց է, քան ստեղ մենք ընդեղ։ Մենք կարող անդեղ եղել ենք թշնամու մեջ, թշնամու դեն ենք լսել, ինչ-որ զոհեր ենք տեսել, վիրավորումներ ենք տեսել, բայց դե հաստատ աղբյուրս շատ եմ սիրում։ Դա ամենաթարմ սենց հիշողությունը, որ տենց ասում եք, մտքիս գալիս է հոկտեմբերի 22-ը, իմ ծնունդի օրն է։ Այդ ժամանակ ես ընդեղել եմ շաշպական մեջ ու կապ չենք ունեցել։ Այդ ժամանակ ես ամենաշատը մտածել եմ, թե հիմա ինչ պատասխանա տալիս իմ աղբերը իմ ծնողների դիմաց։ Ես այդ ժամանակ
անկեղծ չէի նախանձում իմ աղբորը, որ ինքը ստեից իմ ծնողները չգիտեն ես իմ կենդանի եմ, մահացել եմ, թե ընդհանրապես կարող գերի եմ, ու ծնունդիս օրը ենք չգիտեն ուրախանան, թե ինչ անեն։ Շարժվելու ընթացքում ամենասկզբից ասվելա, որ մեր բանը ճանփի ընթացքում խնդիրներ շատ կարող լինեն, բայց դա ամենակարևոր խնդիրը լինելու է դուխաթափ լինելը ամենաճիշտ բանն է, էլի։ Ամենամեծ խնդիրը լինելու դուխաթափ լինելը, ես դժ ասեմ, ավելին ասել եմ, սաղդ կարող է դուխաթափ լինեք, բայց ես դետալումով երևույթը նորմալ կլեմ, ու դες մինչե վերջը շատ եղել է, շատ սխալներ եղել է, օրինակ իմ կարող է դե ձյանտասկում ենք էլի, վերջի ժամանակները ձյանտասկում ենք այլ եղել է, որ մի ուղղությամբ գնացել ենք մենք եկել ենք մեր հետքերի վրա, մեր հետքերով հետ են գնացել, եղել է շատ դեպքեր, որ որոշչափի սխալ որոշումներ ենք ընդունել, բայց դե դες քիչ-քիչ որոշչափի սխալ որոշումներով վերջում շատ ճիշտ եղեք։ Հիմնականում ճանապարհ ընտրելու հարցում առաջարկում էի տարբերակներ, աշխատում էի ինձ որ սաղի սրտով լինի, տոնյակ եմ արդեկ կար երկու տարբերակ, տղեկից հարցնում էի, ասում էի հիմա տղեկ, ոնց գնանք, սենց գնանք, թե սենց գնանք, եթե սենց գնանք, սենց կլինի, եթե սենց գնանք, սենց կլինի, շատ հավանական է, ու փորձում ենք, օրինակ եմ արդեն ճանապարհին գյուղ է լինում, ամենահասարակ օրինակ մտածում ենք, այդ գյուղը հեռու է, հիմա արժի գյուղ գնալ, թե մեր ճամփին ուղղակի շարունակենք, ու դենց որոշում ենք հիմնական ու քվեարկելով ու շարժվում ենք, մոտավոր ուղղությամը դեց հյուսիս արավ, ես էի պատկերացնում, դրա համար այդ ուղությունը ես էի էլի առաջարկում հիմնականում։ Մենակ իմ առումով չեմ ասի, խորհրդը կտա մնացած նյուները, թեթև նայեք, ժպտացեք, մի քիչ ուրախացեք, որ ժսախ ինչ եղելա, պետք է ընդհանրապես բոլորին խորհուրդ կտամ, փորձեք մի քիչ ամեն ինչին թեթևնել, ամեն ինչին դե հասկանալ է ամեն ինչ ինչ ես կարա նայես, բայց դե մի քիչ ժպիտով նայեք էլի կյանքին, կյանքը դեռ շարունակվում է, ու պետք է էլի շարունակել ապրել։